Արի երեկո դուք դիտում եք հորիզոնը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի Տավուշի մարզի Կիրանց գյուղի և Ադրբեջանի Ղազախի շրջանի Խերեմլի գյուղի հատվածում իրականացնում է հականազերծում պետական սահմանի տվյալ հատվածի վերարտադրության նպատակով Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության փորձագիտական խմբերի կողմից գեոդեզիական չափումների հիման վրա կոորդինատների ճշգրտման աշխատանքների իրականացումը ապահովելու համար։ Ոստիկանության ականազերծման գոտիներում իրականացնում է ուժեղացված ծառայություն ականապատ գոտիներ քաղաքացիական անձանց մուտքը թույլ չտալու և նրանց անվտանգությունը ապահովելու համար, նշված է ներքին գործերի նախարարության հաղորդագրության մեջ։ Վարչապետ Փաշինյանը հարցազրույց է տվել հանրային հեռուստաընկերությանը և հանդարձել է սահմանազատման գործընթացին, մանրամասնել է նաև, թե ինչ է սպասվում մոտակա օրերին Կիրանցում։ Սահմանազատման գործընթացումը Հայաստանի Հանրապետության կառավարության խնդիրը եղել է ներդնել մի այնպիսի բանաձև, որը կապահովի ոչ միայն առանձին վերցրած մի հատվածի, այլև Հայաստան-Ադրբեջան ամբողջ սահմանագծի վերականգնումը լեգիտիմ հիմքի վրա։ Վարչապետի խոսքով կարող են լինել տարբեր տեղերի համար տարբեր փաստաթղթեր, տարբեր փաստաթղթերի խմբեր, որովհետև գործընթացները եղել են խորհրդային միությունում։ Հիմա պետք է սկզբունք, թե ինչպես է սահմանազատումն իրականացվում։ Ըստ Հայաստանի ղեկավարի, փաստաթղթերի տարբեր դրցակներից վերցնում են այն թղթապանակները, որոնք իրար հետ, այսպես ասած, լեգիտիմ կապ ունեն, որ դրանց միջոցով սահմանի ամբողջ երկայնքի լեգիտիմ վերարտադրումը կարողանան արտաբերել։ Այսինքն, այս է պատճառը, որ այստեղ կարող է որոշակի շերտեր առաջանան, այդ թվում հանրային կոմունիկացիայի առումով, որ կառավարությունը ունենա կաշկանդվածություններ պատասխանելու հարցին, բա այս ծառը ինչ եղավ, բա այս քարը ինչ եղավ, որովհետև այդ ծառը և քարը մենք դիտարկում ենք ուրիշ այլ բազմաթիվ ծառերի և քարերի հետ նույն շղթայի մեջ, և մեզ համար կարևոր է ստեղծել լեգիտիմ հենքով գիծ, որ այս բոլոր քարերը և ծառերը միացնեն իրար, սահման նկատի ունեմ, որ Հայաստանի Հանրապետության շուրջ լեգիտիմ միջազգային իրավունքով ամրագրված սահման ձևավորվի, ավելի ճիշտ վերարտադրվի այդ սահման։ Իսկ ինչու է հատվածական սահմանազատում արվում, այլ ոչ թե ամբողջ սահմանի սահմանազատումը փաթեթով, Նիկոլ Փաշինյանի դիտարկմամբ սահմանի ձևավորումը տևական գործընթաց է։ Այսօր ձևավորվում է սահմանի վերարտադրության համար անհրաժեշտ փաթեթը, և այդ փաթեթը հիմնված է Ալմաատայի հռչակագրի վրա, և սահմանազատումն այս սկզբունքով պետք է սկսվի և իր բնականոն հունով շարունակվի ու ամբողջանա։ Փաստաթղթում սա անվանված այս պրոցեսը սահմանազատման սկզբնական գործընթաց, և այս սկզբնական գործընթացը կարևոր է նաև հայտնի հանգամանքների բերումով, որպեսզի մենք այս ընթացքում կուտակած փորձը, արդեն գետնի վրա կուտակած փորձը կարողանանք ձևավորել որպես, ինչպես միջազգային խոսույթում ընդունված է ասել, լավագույն պրակտիկա, և այդ լավագույն պրակտիկան ձևակերպել, և այդ լավագույն պրակտիկայի ձևակերպումը բերել խորհրդարանի հաստատմանը որևէ ձևաչափով, և ահա այդ մանդատի վրա շարունակել ամբողջական գործընթացը։ Նիկոլ Փաշինյանն այս համատեքստում ներկայացրեց Հայաստանի և Վրաստանի օրինակը, այս դեպքում սահմանազատումն արդեն 20 և ավելի տարի շարունակվում է, բայց ըստ նրա Վրաստանի հետ կա ընդհանուր ըմբռնում, որ պետք է արագացնել գործընթացը, դա առավել ևս պետք է անել Ադրբեջանի պարագայում, նկատեց վարչապետը։ Ինչու, որովհետև քանի սահմանազատված չէ, դա հասկանալի է, որ կոնֆլիկտի որոշակի առիթ կարող է դառնալ, և այս է պատճառը, որ մենք սկսում ենք առավել մեծ կոնֆլիկտային պոտենցիալ ունեցող տեղերից, որպեսզի իրադրությունը պահենք մաքսիմալ կառավարում։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց 2020 թվականի պատերազմից հետո իրեն ուղված մեղադրանքները, թե ինչու չկանխեց պատերազմը, եթե կար դրա հնարավորությունը, թե հանրության, թե ընդդիմության այդ բոլոր ուղերձները հիմա իգիտություն է ընդունել, և իր ունեցած տեղեկատվության հիման վրա կայացվել են այս որոշումները։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր պրոցես է, շատ կարևոր իրադարձություն է, ես չեմ ուզում բարձրագոչ բաներ ասել, բայց սա անկյունակար է Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը, անվտանգությանը և հետագա զարգացմանը, և ընդ որում մեր պետության երկարաժամկետ գոյության համար։
Սահմանազատման քայլերի հաջորդականության հարցում կհստակ պայմանավորվածություն, առաջինը լուծվելու է սահմանազատվող հատվածներում սահմանի պահպանությունը երկողմ սահմանապահ զորքերին հանձնելու հարցը, երկրորդը հանձնաժողովները համաձայնության են գալու համատեղ աշխատանքի կանոնակարգի շուրջ։ Փաշինյանն ընդգծեց, սա նախնական շրջան է սահմանազատման, շատ կարևոր է, որ կանոնակարգը լինի պրակտիկ աշխատանքի ձեռնարկ, որտեղ կարտահայտվի նաև այս ընթացքում ձեռք բերված փորձը։ Այդ ամենից հետո կանոնակարգը կանցնի ներպետական հաստատման ընթացակարգեր և հանձնաժողովները կհանդիպեն ու կպայմանավորվեն սահմանազատման գործընթացի հերթականությունը, թե որ հատվածներում են սահմանազատման հերթական գործընթացն իրականացնելու։ Բանակցությունների ողջ ընթացքում հրապարակային և ոչ հրապարակային մենք մարտահրավերել ենք նաև մեր 31 գյուղերի կենսական նշանակության տարածքների հարցը և գումարած իհարկե Արծվաշենի հարցը, որը բնականաբար լինելու է սահմանազատման գործընթացում և այստեղ է ամենակարևոր նրբությունը։ Այև որ մենք Ալմատի հռչակագիրը ֆիքսում ենք որպես բազային սկզբունք սահմանազատման գործընթացի, մենք առաջին հերթին ֆիքսում ենք մեր լեգիտիմ իրավունքը և լեգիտիմ պայմանավորվածությունը սահմանազատում իրականացրեց այս տարածքում։ Նիկոլ Փաշինյանը հերքեց այն դիտարկումները, թե հնարավոր է խաղաղության պայմանագրում այլ սկզբունք որդեգրելու պարագայում Ալմաթայի սկզբունքը զիջվի կամ չեղարկվի։ Ըստ վարչապետի, սահմանազատման հանձնաժողովները խաղաղության պայմանագրի շուրջ մանդատ չունեն, իսկ խաղաղության պայմանագիրն իր իրավական նշանակությամբ ավելի բարձր է և դրա շուրջ ուրիշ փաստաթուղթ է բանակցվում։ Հետևաբար, կառավարության ղեկավարի խոսքով, Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրում այլ սկզբունք արձանագրելու դեպքում հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգը կհարմարեցվի դրան։ Իսկ ինչ գործընթաց է սպասվում մոտակա օրերին կիրանցում։ Կիրանցում տեղի կունենա հետևյալը. այն հատվածները, որոնք վիճարկման ենթակա չեն, այդ թվում կիրանցի մեր սիրելի քույրերի և եղբայրների կողմից, մենք այդ հատվածում կսկսենք սահմանազատման աշխատանքները, իսկ այն երեք կետերը, որոնց հետ կապված բանավեճ կա, այդ չորս կետերի շուրջ աշխատանքը կշարունակենք, միջև գանք ինչ-որ մի հայտարարի և կարողանանք սեղանին դնել համոզիչ փաստարկներ, որոնք կընդունվեն որպես ճշմարտություն։ Իսկ որն է գլոբալ անվտանգության փլուզման միջավայրում այն գործոնը, որը պետք է հնարավորություն տա իր վրա հենվել և անվտանգային նոր համակարգ ստեղծել։ Վարչապետի համոզմամբ, Հայաստանը եկել այն եզրակացության, որ այդ գործոնը լեգիտիմությունն է։ Այսինքն, ըստ Նիկոլ Փաշինյանի, Հայաստանի դիրքերի լեգիտիմությունն է լինելու այն երաշխիքը, որ Ադրբեջանը նոր միակողմանի պահանջներ չի դնի Հայաստանի առաջ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Ազգային ժողովը շարունակել է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի 2023 թվականի գործնեության մասին տարեկան հաղորդման քննարկումը։ Ելույթների համար հատկացված ժամանակահատվածում պատգամավորները ավելի շատ խոսել են ոչ թե բուն հարցից, այլ անդրադարձել են երկրում ստեղծված իրավիճակին, անվտանգային խնդիրներին։ Ընդդիմադիր և իշխանական թևի պատգամավորները դարձյալ միմյանց հանդեպ քննադատական և մեղադրական խոսքեր են հնչեցրել։ Ինչ կանեինք մենք և իրոք կարելի էր անել ավելին, իրար հետ կապված են։ Իրավիճակից բխող հրատապ և համակարգային քայլեր պետք է ձեռնարկվեն և այդ քայլերի հաջորդականությունից է գախված, թե ինչպիսին կարող է լինել մեր անվտանգությունը։ Հնարավոր էր իհարկե, երբ որ անվտանգության տեսանկյունից ռազմաքաղաքական իրավիճակի հստակ գնահատական տրվեր, որովհետև այն ինչ կատարվել է և այսօր կատարում է սահմաններում, դա հետևանք է այն զիջողական քաղաքականության, որ սկսվել է Կուբատլուի տարածաշրջանից, Կապանում, Գորիս Կապան ճանապարհի հանձնելով, Սև լճերում, Իշխանասար, Ջերմուկ, Գեղարքունիքի հատված և այլն։ Եվ այսօրվա դրա շարունակությունը արտահայտվում է նաև Տաուշի մարզում։ Էլ չեմ ասում, որ ուղղակի խաթարվեց Արցախի և Հայաստանի միջանցքի տրամաբանությունը և Արցախը երկար ժամանակ գտնվելով շրջապատման մեջ ուղղակի ձեր ձեռքերով հանձնվեց։ Որքան էլ որ դուք այսօր ասեք, որ դուք կապ ունեիք իշխանությունների հետ, անձամբ ես և մեզանից ոչ մեկը Արցախի իշխանությունների հետ կապ չեն ունեցել, դուք եք այդ ամիջական կապը ունեցել և դուք եք անընդհատ իրենց հետ աշխատել։ Երբ որ ասում եք, որ
մեր պատճառով է խզվել Հայաստան-Արցախ կապը։ Այստեղ մի մեծ, շատ մեծ հանցանք եք կատարում ճշմարտության դեմ, որտեվ Հայաստան-Արցախ կապը խզվել է, երբ որ ռուսական խաղաղապահների թողտվությամբ փակվել է Լաչինի միջանցք։ Այդ ժամանակ է խզվել Հայաստան-Արցախ կապը։ Այդ մենք չենք, որ գնացել ենք այնտեղ ճանապարհ ենք փակել, մենք չենք, որ թույլատրել ենք, որ այդ ճանապարհը փակվի։ Այդ ճանապարհ փակողներն էլ են հայտնի, այդ ճանապարհ փակողներին թույլտվություն տվողներն էլ են հայտնի։ Ինչ վերաբերվում է մյուս մասին, որ ասում եք Արցախի իշխանությունների հետ դուք կամ ձեր խմբակցությունից մեկը կապ չունի, ո՞նց չունի։ Պարոն Օհանյան, Արցախի ազգային ժողովի նախագահը դաշնակցության անդամ է, ձեր խմբակցության մեծ մասը դաշնակցությունն է։ Դե ո՞նց կապ չունեք բա։ Բա ԿՊ-ից է այդ մարդը։ Այն մարդիկ, ովքեր առավոտից իրիկում մեզ քննադատում էին, հայհոյում էին, վիրավորում էին, թուրք էին անվանում, դավաճան էին անվանում, Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովում ընտրեցին նախագահ, իդեպ ընտրության ժամանակ էլ կարծեմ էլի նույն տիպի տեքստեր արտասանելով մեր հասցեին, ընտրեցին նախագահ, 9 օր հետո այդ նախագահ ստորագրեց Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին հրամանագիրը։ Ուսա այնա ինչը մնալու է պատմության բոլոր դասագրքերում, բոլոր ժամանակներում։ Այդ գյուղացիների խնդիրը իրանց վերաբերվող 1-2 տան հարցն է, որին մասին արդեն որին ընդառաջ 4 անգամ հանրապետության վարչապետ ընդունել է այդ գյուղացիներին, խոսացել եւ ասել, այո, այդ խնդիրը մեր խնդիրն է, դա պետության խնդիրն է, իսկ պետությունը ոնց կարա լուծի այդ խնդիրը, ցույց կտա առաջիկայում։ Կիրանց գյուղին վերաբերվող 11 մշակետից 7-8 սահմանազերծման աշխատանքները պետք է կատարվեն մոտ օրերից, 3-4-ը հենց այդ բնակիչների պահանջով սեփականության վկայականների ուսումնասիրության համար հետաձգվել է, որը պետք է հասկանալ, որ նա ճիշտը որը անել։ Իրանց գյուղի բնակիչներին այստեղից գնացած ոչ մի պատգամավոր և ոչ մի մարդ չի կարա բացատրի 2020 թվականին, ինչու իրանց ոսկեպարտ ճանապարհի շինարարությունը դադարեցվեց, ինչու ճանապարհը փոխվեց, այնուհետև մինչև 15 թվականը 4 անգամ, որովհետև այդ ժամանակվա իշխանությունից ոչ մի մարդ իրանցից ու աչքերին չէր կարա նայի ասի ճշմարտությունը որն է։ Իսկ այս իշխանությունն եկել ասել հարգելի իրանցեցիներ, ոսկեպարծիներ, սահմանը այն չի, ինչ որ մի քանի մարդ ասում է, զինվորը որտեղ որ կանգնած է։ Մենք սահմանը պետք է գծենք, սահմանագծման, սահմանազատման աշխատանքների ամենակարևոր արդյունքը այն է լինելու, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է տեղակայվեն Հայաստանի Հանրապետության սահմանում։ Եվ զինված ուժերում, բանակում ոչ մի ավելի մեծ բարեփոխում չի կարանի, քան այդ սահմանազերծումը, որտեղ հայ զինվորը կարա կռվի այն դեպքում, երբ կանգնած լինի Կիրանցի հողում, ոչ թե Խրեմլինի։ Ինչ են Կիրանցում պատերազմ հրանում, եթե Կիրանցեցին մենակ ամնալու։ Իսկ դրան երկընտրանք չկա, այդ մարդիկ դա տեսել են, չի կարելի գնալ Կիրանցեցու ցավոտ հարցի կողքին կանգնել, սեփական շահն ունենալով Կիրանցեցունել օգտագործել։ Ձեր քաղաքական ուժը Երևանի կենտրոնում, ակցիաում, վրաններում ես ու ողորմածիկ մաթոսն էինք նկարում, մարդ չկար, հիմի Կիրանց ակցիա եք անում։ Ներողություն եմ խնդրում։ Ազգային ժողովի Հայաստան ԱՄՆ բարեկամական խմբի անդամները երեք Վաշինգտոնում հանդիպել են Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրանկ Փալոնի և հանձնախմբի անդամ Ջիմ Կոստայի հետ։ Վերջիններս հետաքրքրվել են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության ուրակարգով և տարածաշրջանային զարգացումներով։ Հայ խորհրդարանականները կարևորել են Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինին, քննարկվել են Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև պաշտպանության բնագավառում համագործակցության ներկայիս ընթացքը և զարգացման հեռանկարները։ Ամերիկյան կողմը իր պատրաստակամությունն է հայտնել շարունակելու աջակցությունը Հայաստանում իրականացվող պաշտպանական բարեփոխումներին։ Քննարկվել են նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Պապիկյանը և դեսպան Քվինը ստորագրել են Հայաստանի Հանրապետության կառավարության և Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության միջև զանգվածային ոչնչացման զենքի տարածմանը հակազդելու բնագավառում համագործակցության մասին համաձայնագրի գործողության ժամկետը երկարացնելու մասին համաձայնությունը։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։